Հայ ձեր հետ ամատարի քայը այսօր շարունակում ենք խաղալ վանիլա գյուղական գոյատևում է։ Անցած սերիայում ոնց որ հիշում եք լիքը բան արեցինք, սարքեցինք Endy Portal-ը, սարքեցինք այս զաչրաված ձեռնի ստոլը իր գրքերով ու նակավալնյայով։ Ժողովուրդ ջան, նայեք ինչ բոմբ առաջարկեմ ձեզանում, եթե ուզում եք արագացնել մյուս գոյատևման սերիայի դուրս գալը, երկու հատ վիդեո կա, որի տակ պետք է հավաքեք 1200 լայք, կարաք հենց հիմա իջնենք նկարագրությունում այդ երկու վիդեոյի հղումը գտնեք, մտնեք ու լայքը դնեք, հետ գաք սերիան նայելու կամ վերևը հայտնվում է, այդ մի վիդեոն անցնում եք, հենց հիմա հայտնվում է, դուք անցնում եք, լայքում եք, ու այդ վիդեոն որ անցակ, այդ դրա վերևում է մյուս վիդեոն եք անցնում լայքում, հենց այն պայմանի դեպքում հենց 1200 լայքը հավաքվեց, միանգամից դուս է գալիս մյուս գոյատևման սերիան, շատ հեշտ է հավաքելը ժողովուրդ ջան, ես հաստատ գիտեմ կհավաքեք, դե ինչ անցանք մեր սերիային։ Ու այս սերիան ոնց որ հիշում եք, ես ասում եի կովերը կմեծանան, ես ստեղ սարքեմ Կնիժնի Պոլկաներ, բայց մեկը կոմենտներում գրեց, որ մենք ստե ունենք 8 հատ գիրք, ու այդ իրականում տենց էր, ստե մենք 8 հատ գիրք ունեինք, 2 հատ էին մոտ էր, դարավ 10 հատ, այդ նշանակում է միայն մի բան, որ մենք հենց հիմա կարանք վերջացնենք մեր զաչրաված ձեռնի ստոլը, ուղակի սարքենք 3 հատ Կնիժնայա Պոլկա, ու էլ չսպասենք կովերի մեծանալուն, հիմա եկեք մի հատ նայենք ինչ ստացվեց մեր մոտ տակ, այս մեր սունդուկը ստե լազուրիտով, էսի դնում ենք ստե, էսի ստե, ու իրականում երրորդ ուրվենը մենք կարանք արդեն անենք, պրոստը մեզ 8 հատ օպիտ չի հերիքում, որովհետև ունենք արդեն ստե 16 հատ գիրք, որից ընդհանրը 15-ն է պետք, վերջ կարելի ասել ստեղից ամբողջությամբ վերջացրեցինք, հիմա ինչ վերաբերում է Endy Portal-ին, էլի կոմենտները կարդացի ու գրել էիք, որ ժիծելները կարան մտնեն ստե, ճիշտ է, հիմա այս պահին ժիծելները ազատ չեն, չեն կարող ազատ շարժվեն, բայց որպեսի տենց բաներից մենք խուսափենք, նայեք ինչ եմ մտածեմ, քանի որ ժիծելները լյուկով չեն կարում անցնեն, դուք այդ արդեն տեսել եք ընդեղ, որտեղ մենք լյուկերով փակել ենք, այսինքն ու իրանք դուրս չեն կարում գան, նույն պրինցիպով աշխատելու աստե լյուկերով փակում եմ, ու իրանք կյանքում ստե չեն կարող մտնել, այսինքն թռնելու են, գլխով խփեն, իսկ խաղացողը կարող է անցնել լյուկերի միջով, նույնը նավսյակի անում ենք հետևից, այսինքն լյուկը դնում ենք երկրորդ բլոկի տակի պոզիցիայով, հա, ասենց ասած, ու վсё, պաշտպանեցինք մեր պորտալը գյուղացիներից, ալջիշտ գյուղացիներին պաշտպանեցինք պորտալից, այս պահին եկեք ես փշենիցը հավաքեմ, որտեղ մեր փշենիցան քիչ է, ու ոնց որ տենում եմ, կովերը արդեն մեծացել են բավականին, գնանք իրանց բազմացնենք ու այս սերիայում կզբաղվենք շախտայով, նախ կլայնացնենք շախտան, հետո կդնենք ռելսեր, կսարքենք ժողովուրդ ջան էներգա ռելսեր, սովորական ռելսեր, որ կարողանանք արագ հելնենք, իջնենք այն մեր շախտա, որ անցած սերիայում գտել էինք, ստեղ 51 հատ փշենիցա ու գազարը մեր մոտ ցած թենց շատ է, հələ որ կարանք չքանդենք, եկեք ստե, ոնց որ տենում եմ, բոլոր փոքրերը մեծացել են ու բավականին շատ են, բայց ստե կա կոժա ու միս, որ ես պատահական թողել էի, այդ մեզ իրականում էլ պետք չի, որովհետև մենք սենց թենց սարքեցինք են Կնիժնի Պոլկեքը, հիմա այսենց սաղին սիրուն բազմացրեցինք, այսի պահում ենք մեր մոտ ու գնում ենք սարքենք այդ իմ ասած ռելսերը, հա, չմոռանանք նաև ստեղ աճացնենք, որտեվ գյուղացիները չեն գա աճացնի, այս դրանով մենք արդեն պիտի զբաղվենք, նաև կփորձեմ այս սերիայում հանեմ պաչինկա, ժող, օպա, այս մեկն էլ աճ է, այն մեկն էլ աճ է, լավ եկեք որ հավասար աճ են, ժող ջան, ստեղ կա որ չի աճ է, բայց որ հավասարաչափ աճ են, սենց մեկը մեծ, մեկը փոքր չլինի, այսենց սաղ նորից աճացնենք, հիմա ինչ եմ անում, նախ մեզ պետք է ինվենտարը ազատել, այսի լավ չղավ, ինվենտարը մաքսիմալ ազատում եմ ու գնում եմ շախտան լայնացնելու, բայց մինչև այդ պետք է կրաֆտանենք ռելսերը, ստեղ ունեինք 4 հատ գավիածինա, եկեք իրար հետ լցնենք ստեղ, շիտը, դա կստե շիտ կա, ոբշեմ տեղավ, աստե դաժը էլի շիտ ունենք, հա, 3 հատ շիտ, վատ չի, վատ չի, եկեք ես երկուսը դնենք, ես մեկը վերցնենք, ու եկեք սյոտիկ ես ժամը մեր մոտ պահենք, ոնց որ ասել էի, ստեղ օրինակ կարանք դնենք կոժան որպես զնակ, հա, հենց ասած սունդուկի, ու ստեղ լցնում ենք սեմենաները, ոբշեմ սաղ իրաձևերով սիրուն դասավորում ենք, ու այս պահին մեր մոտ շատ քիչ է դոսկեքը, նաև ձեռի հետ պետք է այդ հավաքենք, հիմա քանի որ ես ունեմ լիքը ժելեզա, ստեղ էլ կար, որ էլ չիշնենք ներքև լիքը ռելսեր փորենք, դրա վրա ժամանակ ծախսենք,
Ուղղակի օգտագործում ենք մեր ժելեզան ռելսեր սարքելու համար, հələ որ 48-ը ստացանք, ու նաև պետք է մեզ ոսկի ռեդստոնով, որ սարքենք մի քանի հատ գոնե էներգա ռելսեր, ուրեմն էներգա ռելսերը արագացնում են ընթացքը, դակ, այսքանը ինձ թվում է քիչ է, մի երկու պարտիա էլ սարքենք, ու սովորական հենց ռեդստոնի բաներ հիմա պիտի սարքենք, այս ռեդստոնի ֆակելներից, մենք հիմա լիքը պալկեքա պետք, եկեք սարքենք, ահա, 16-ը 18-ը սրանից 16-ը, այսինքն մի հատիկ էլ է պետ սարքել, ամբողջ ռեդստոնը եկեք չօգտագործենք, ահա ինչքան պետք է այդքան սարքենք, ու կիշնենք շուտով ռեդստոնի հետևից, որտեղ մի տեսակ քիչ էի հավաքել, ոսկին թողել որ մնա մեր մոտ, հիմա վերցնում ենք լապատկան ու մաքսիմալ լայնացնում ենք այս մեր շախտան, երկու տեղ կանենք, մեկը ոտքով իջնելու համար, իսկ մյուսը արդեն ռելսերով, դրա համար վերցնում ենք նաև գիրկան ու փորում ենք բարձրությունը ավելի պետք է մեծացնենք հիմա, այս վերևից փորում ենք ու հասկանամ ինչ բարձրության արժի անել, որ հելնել իջնելուց վաբշե չխանգարի մեզ, դակ, նու էսի վատ չի, բայց ստե արդեն աստիճան որ դնենք, ոնց որ գլուխը սկսում է խփել, հա, եկեք հենց հիմա էլ այդ փորձեմ, բայց ոնց որ թե վերստակ չունենք, չէ շատ է մեզ ծառ պետք, վաբշե համարա 0-ի վրա ենք արդեն կանգնել, եկեք մի հատ փորձնական ինչ-որ խոսքի, սարքենք բուլիժնիկից ստուպենք ու հասկանանք ինչ ձև է ստացվում, ահա օրինակ սենց դրած է, հա ժող նայեք սենց իջնելուց շատ քիփ է, ուրեմն այդ դեպքում մենք իշնենք նաև մի հատիկ է ներքևից, որ լենուբոլ մեծ շախտա ունենանք, մի հատ է այստեղից ենք իշնում, այս դեպքում արդեն հանգիստ կարանք իշնենք, հելնենք, վաբշե պրոբլեմ չի առաջանա, շատ լավա, երկու հատ տեղ, մեկը ռելսով, մեկը ստուպենկեքով, ոնց որ միշտ, հիմա ես հերթով փորեմ, ժողջան, այս ամենը, հասնեմ մաքսիմալ ինչքան կարամ ներքև կամ մինչև գիրկես չքանդվի ու նոր շարունակենք, գիրկաս ջարդվեց ժող ջան, բայց ես գնացել տուն քնել էի ու նոր գիրկա էի սարքել ու արդեն բավականին իջել ենք ներքև, ստեղ է ժելեզա է գտե, ասեցի փորեմ ինչու ոչ, էսի շախտայի մուտքն է, էնի վերջն է, նու վերջը չի, երբ որ արդեն զաբրոշենի շախտան են գտե այդ մասն է, մինչև ըտե հելը որ կփորեմ, հետո արդեն անհրաժեշտության դեպքում ավելի կիշնեմ, մինչև 0-րդ բարձրություն, համարյա հասանք մինչև վերջ, հասանք մինչև ես մեր զաբրոշնի շախտա ու լիքը բուլիժնիկ ունեցանք, որից ես կսարքեմ շուտով ստուպենկեք, ստեղի բաները արդեն շարելու համար, հիմա եկեք սկիզբը շարենք ու նաև սենց մի բան ժող ջան, մեզ պետք է լիքը սովորական կամեն, որ պատերը ամբողջությամբ ու այս երևացող տեղերը կարճասած դնենք կամեն, որ սենց տարբեր գույների բաներ չլինի, սաղ սիրուն լինի, նու ստեղ պոլի վրա օրինակ էսի կարանք չփոխենք, էտի հեջ, որովհետև ստուպենկեքի տակա, բայց էս մի ուղությամբ ամբողջը պիտի փոխենք, էս պատերի վրա ամբողջը պիտի փոխենք, դա էսի կարանք չփոխենք, դրա համար եկեք ես մի հատ գնամ, էս բուլիժնիկը դնեմ էփֆելու, ստանանք կամեն, որից այդ ամենը կանենք, եկեք մի անգամից մի երկու ստակ դնենք էփֆելու, քանի որ ունենք էս մեր հրաշք մեխանիզմը, հա սենց ասած, բաբշե կարանք չմտածենք դրա մասին ու տեսնենք ստե քար ունենք, չէ, ստե քար չունենք, լավ եկեք հիմա սարքենք քարից ստուպենկեք, որ գնանք այնտեղ շարենք, լավ հիմա նայեք ինչ ենք անում, նախ եկեք էսի փորենք սովորական հող դնենք, մի հատ սրա տեղը, այսենց իշնում եմ ռելսերով, այն մասերն եմ դնում, որտեղ արդեն քար է, այս մասերը, որտեղ քար չի, բաց ենք թողում ու հետո հաշվարկով էներգա ռելսերը կդնենք, ամեն մի քանի բլոկը մեկ ու կողքերը կդնենք ռեդստոն ֆակելներ, որ ամեն ինչ ճշտությամբ աշխատի, եկեք էսի հիմա քանդեմ, այս մի կալոննան մեզ պետք չի, ու ստեղ օրինակի համար հենց գա կպնի սրան, հետո կամ կփոխենք կամ սենց է կթողենք, հա հիմա քանի ներքևն ենք, վերցնում ենք բուլիժնիկի է ստուպենկեքը ու շարում բարձանում ենք վերև, ճիշտ ասած չգիտեմ այսքանը կհերիքի թե ոչ, նու ինձ թվում է կհերիքի կամ շատ քիչ կմնան, լավ հացուտենք ու բարձրանանք վերև, տենանք ինչա լինում վերջը,
Ահա, ոնց որ թե հերիքում է, հա, ծերը ծերին մի կերպ հասցրեցինք։ Շատ լավ է, շատ լավ է։ Հիմա գնամ տենամ ինչքան քարա էփվե, գոնե եմ բաց թողած տեղերը լրացնենք, ռելսերը ամբողջությամբ շարենք, էլի բանը։ Մեկ էլ պետքա սարքենք վագանետկա։ Так, 13 հատ է հլը որ էփվե։ Դանդաղ էփում ես պեչկան, ցավոք սրտի։ Լավ, հլը որ եկեք այսքանը տանենք շարենք մարտից, կարողա հերիքի մեկ է տեսար։ Այստեղ որ շարենք, так, եկեք էսի փորենք, սրա տեղն է դնենք կամեն։ Մնացած արդեն կարանք թողենք հող, ցենց բարձրանանք վերև, ստեղ ինչ որ քար դնենք, հլը որ ժամանակավոր։ Ու հա, վագանետկա չսարքեցի։ Էսի այդքան է դժվար չի սարքելը։ Ու լավ այս է, այստեղ մի քանի տեղ բացա թողած, 1 2 3 շարում ենք, ռելսերը վրից ենք շարում, ու որ ուզենք, որ շատ ուզենք, մի կերպ կհերիքացնենք այսքան քարը, հլը որ պատերը չհաշված դե, հա, հերիք է ճոխ։ Այսօր լավ է, բախտս վերում է, միշտ հերիքում է։ Ստեղ դնում ենք էներգա ռելս, հետո ստեղ դնենք նաև կնոպկա, որ այդ կնոպկան սխմելուց ինքը բարձրանա վերև։ Ու եկեք ամեն մի քանի բլոկը մեկ դնենք այս էներգա ռելսից։ Так, օրինակ հենց ստենք դնում, ահա 1 ու գնաց 1 2 3 ու 4-ին օրինակ դնում ենք էներգա ռելս։ Հենց այս պրինցիպով հիմա ամեն ինչ կշարեմ։ Եկեք էսի այսպես պահենք, ահա գնանք 1 2 3 4-րդ բլոկը դնում ենք, որ լավ արագ բարձրանանք։ 1 2 3 4-րդը, 4-րդ, 1 2 3 ու 4-րդ, բայց դե մի քիչ ուժի ձևա պետ դնել, այստեղ պետքա սենց անել։ Հիմա սարքում ենք կնոպկաներ, կակրաս ունենք քար, էսի ստենք դնում, ահա սխմելուց ինքը աշխատում է, շատ լավ է։ Ու նաև կարանք դնենք ինչու ոչ ստեղ, ահա։ Հիմա ինչ եմ անում, էսի պետքա ակտիվացնել ամբողջը, որպեսի ակտիվացնենք, առաջարկում եմ ստուպենկեքը քանդենք, ամենալավ տարբերակը է սա երևի, ստուպենկեքի տակ դնենք, так, ոնց որ թե մի բան այն չի, ժող, այս ձևով չի աշխատում, այս ձևով աշխատում է այն տակը, որ դնում ենք, հետո սենց փակում ենք ստուպենկեքով բանով ու վաբշե չի երևում, որ ստեղ ինչ որ բան կա, դա էլ է շատ լավ։ Ֆու, էսի հիմա պետք է բոլորը սենց անենք, հա։ Լավ, եկեք օրինակի համար էսի պահեմ ես ձեռքումս, էսի դնեմ ու էսի սենց ասենք։ Պրինցիպի այդքան է դժվար չի, ժող, ոնցից թվում էր, նայեք, ուղակի քանդում ենք, արագ դնում ենք ու ստուպենկեն վրեն։ Վսյո, մի բանը, որ մի քանի անգամ անում ես, մի անգամից արդեն հեշտ է ստացվում։ Էսի ստե ու բավականին քիչ մնաց։ Էս էլ ստե։ Ահա, փակում ենք, հենց հիմա եկեք փորձարկենք ոնց է աշխատում։ Միանգամից համ կփորձարկենք, համ կբարձրանանք վերև։ Դնում ենք վագանետկան, նստում ենք, կնոպկան սխում ենք ու գնացինք։ Так, մի քիչ հեռու եմ դրել, ժող, շատ դանդաղ է բարձրանում, այ հիմա կուղեմ ես ես սխալը։ Էդի հեջ, կարևորը բարձրանանք, մի հատ քնենք ու այն մեր կամենը վերցնենք։ Դե ինչ, արդեն առավոտը բացվեց։ Հիմա գնամ վերցնեմ ստեղի կամենը, ամբողջությամբ դժվար է փաս լինի, բայց արդեն երկրորդ տակն է սկսում էփել, այդ լավ է։ Դե ինչ, հիմա գնանք ու այս մեր սարքածը ուղենք, որ ավելի լավ աշխատի։ Նու ես մոտավոր պատկերացնում եմ ոնց էտի արժի ուղել, բայց հիմա ավելի բարձ կհասկանանք։ Ուրեմն պետքա տեղ-տեղ երկու հատանոց դնել ռելսերը, օրինակ ստե սենց տնես մոտիկա, ստե դնում ենք երկու հատանոց, ստե 1, ստե 2 հատանոց, ստե 1, ստեղ էլ 2 հատանոց, ու սենց հերթականությամբ իրար հետևից շարում ենք, ստեղ 1, իսկ ստեղ վաբշե այսենց ենք դնում, ահա, ու մի հատիկ է մնաց, լավ, եկեք ինչ անենք, չէ, էսի որ դնում ենք միշտ ակտիվացած է մնում, պիտի առանձին մնա անպայման, եկեք էս սկիզբը դնենք, որ սկիզբը ինքը արագ-արագ բարձրանա, հետո դժվարություն չառաջանա, так, վագանետկանը մնաց վերևը, բայց ես նկատում եմ, ժող, որ ես էլ ա քիչ, նայեք, ես էլ ա բարձրանալուց ժողովուրդ, ուրեմն ես դա սխալ եմ փորել, հիմա էտի շատ արագ կուղենք, ոչինչ, ես ասում խիա բարձրանալուց ցենց գլուխը հախփում պատալոգին, այդի ճիշտ է, իրականում չի խփում, մեր աչքինա տենց երևում, բայց դե վաբշե հաճելի չի այդ ձևի հելնել իշնելը, այստեղ մատ հավեսով փագում ենք, այստեղ ուգլեր, այդ ուգլն եմ փորել, մեկ այսա պիտի փոխենք կամեն ցենց տենց, так, ես մյուս կիրկեն է, հա, ջարդվեց, այդի բաբշե լավ չի,
Եկեք բարձրանանք վերև, կակրոս վագանը դքան կվերցնենք, կիրկա կսարքենք ու նոր արդեն կշարունակենք։ Так, ստեից սարքում ենք պալկաներ, կիրկա ու ձեռի հետ վերցնում ենք վագանը դքան կայնի։ Հելեկեք փորձենք վագանը դքան վիշնենք, տենանք իշնելը ոնց աշխատում, նու դե պարզա իշնելը շատ արագության տակ աշխատում է, դի չէ էլ կասկածում։ Լավ, վերցնենք կիրկան ու շարունակենք փորել իշնել ներքև։ Ահա, էս է ստե։ Հիմա հանգիստ կարանք ելնենք իշնենք, էլ ոչ մի բան չի խանգարում մեզ։ Կակրաս հիմա ստուգում եմ մեր վագանետկան։ Ահա, այսի ուրիշ բան, այսի շատ արագ ու արդյունավետ բարձանում է վերև, էլ պրոբլեմ չկա, շատ լավ է։ Հիմա վերևից սկսում ենք ամեն ձևի տարբեր բլոկ կապչունի ինչ է, եթե քարից տարբերվում է ու այդ երևում է, մենք փորում ենք, տեղը դնում ենք սովորական քար, որ պրոստը գլատկի սիրուն շախտա ունենանք, այս ֆակելներն է, պահում ենք մեր մոտ, որ այսպես դնենք ու միանգամից վրայից ֆակելը։ Հիմա այս մոտից 25-ը օգտագործեմ, ինձ թվում է շատ շուտ կպրծնի, բայց դե հիմա այդ է ու նոր կշարունակեմ։ Գոնե թե ստեղի ամբողջ այդ կարմիր բլոկները փակեցինք, եկեք նաև ստեղի հողը սենց դզենք փչենք, էսիստե, աղբեր ջան, մանրից արդեն դզենք, նու հլվոր էս վերևն ենք օգտագործում, մեկ է ստեղ պետքա լինի սովորական հող, ահա, հիմա փորում ենք ստեղ, 3 հատ, կակրաս եմ, որ տոշնի է ժող ջան, էս 3-ը դնում ենք ստեղ, ու բարձրանանք, վերցնենք նոր բլոկներ, էլի քարից, հուսով եմ էպված կլինի, 28 հատ է ստեղ այպվե, բայց ինձ թվում է էլի ա պետք լցնել մի քիչ ու ավելացնել ու գլը, թո էպվի, որտև շատ ա մեզ պետ գալու, դե շատ խառնաշփոթա շախտայի մեջ, բայց դե ոչինչ, մի անգամ անում ենք և ամբողջ գոյատևման ընթացքում վայելում ենք ուղակի այս շախտան, ահա, հիմա օրինակ ստեմփորում, այս երևացող տեղերը բուլիժնիկը և այլն։ Շողջան, մոտս վերջացավ, բայց հենց նոր փորեցի այն տեղերը, որտեղ պետքա տեղադրենք ու հաշվելով հասկացա, որ մեզ 31 հատ ընդամենը չի հերիքում, նենց որ պետ չի այդքան շատ էփել, հիմա գնամ սպասեմ 31 հատ էփվի, վերցնենք ու իշնենք փակելու։ Հենց այս պահին 18 հատ էփվելա, ստեղ լիքը կա, բայց սրա կեսն ա մեզ պետք, դաժե ավելի քիչ, 15 հատ հերիքա։ Դե ինչ, արդեն 34 հատ քար ունեցանք, որը մեզ ամբողջությամբ կհերիքացնի, շուտով գիշեր ա լինելու, լավ, եկեք մի անգամից քանի տուննենք, բարձրանանք քնենք ու պոկվենք շախտը։ Եկեք էս մեր վագանետկայի վարագի մեջ իշնենք ներքև, այ, ստեից արդեն իչ յարը, փակում ենք, եթե ես ճիշտ եմ հաշվարկել ամեն ինչ, պետքա որ 31 հատը հերիքի, բայց փաստ չի, որ ես ճիշտ եմ ամեն ինչ հաշվարկել, այ տեսեք, ստե մի հատիկ բաց եմ թողել, սեղավ 32, ահա, առաջի ֆեյլը, լավ, ստեղ փակեցինք, հիմա իշնում ենք ներքև, ստեղ ենք փակում, ու ստե մի հատիկ ֆակելը, պետքա վերցնենք, դնենք տեղը, 1, 2, 3, ու տոշնի էլ հաշվարկել էի ժող ջան, հիմա եկեք բարձանամ վերև, էլի վագանետկայով, ու քանի որ ավել քար ունենք, պրիտոմ 2 հատ, փոխենք այս բլոկները, տակ լիչի ստեից, այս բլոկը փոխում քար ենք դնում, վրան կնոպ կա, այն ներքևինը կարա մնա ծառ, որ սազի։ Հիմա պետք է մյդ վերջնական լուսավորությունով է զբաղվենք, ստեղ որտև տեղ կա ֆակելները ներքևա դրած, սիմետրիկ չի ու այդ իմ վրա ազդում է, նենց որ եկեք փոխենք, ավելի սիմետրիկ դնենք ու այսի սենց, հիմա ստեղ անորոշ վիճակա, չգիտեմ իշնեմ ներքև թե չէ, բայց երևի հետագայում կիշնեմ, կարևոր է սերիայում շախտան համարի ամբողջությամբ սարքեցինք, հա, ոնց պետքն էր, նու ճիշտ ա, ստե արժի հետո ծառով ձևավորումներ անել, ավելի հետաքրքիր տեսք ստանալու համար, բայց դե հենց բուն շախտան, կարևորը մենք սարքեցինք, նենց ոնց պետքա, հիմա ես ինվենտարս ազատեմ ու գոնե մի ակնթարթ, հենց ասած գնանք end, դե ինչ ինվենտարը ամբողջությամբ ազատեցինք ու եկեք նակավալնյան ես դնեմ ստե, որովհետև ոնց որ հիշում եք ստեղ էր դրած ու արդեն ներվայնացնում էր, խանգարում էր ես սունդուկները ես բացեի, հիմա ոնց որ թե պատրաստենք, բրանյան բան ամեն ինչ մեր վրա կա, վերցնում ենք թուրը, ուտելիքը, բլոկները, ովշեմ սաղ կայֆոտա, գնում ենք end, տեսնենք որտեղ ենք ընդհանրապես հայտնվել, կարող է հենց
կրեպեսի կողն ենք, ասենք, թե հայտնվե ու մեր բախտը շատ ա բերել։ Ու էսի նոր վերսիան ա, ստեղ կան նոր բիոմներ, նոր մոբեր եւ էլի լիքը հետարքիր բաներ, այդ շատ լավ ա, նաեւ լիքը ոսկի կա։ Մեր բախտը այդքան չբերեց, որ մենք հայտնվեինք հենց կրեպեսի կողքը, բայց վատտեղ չենք հայտնվել, կարևորը ջղային մոբեր չկան մոտակայքում, ինչքան մոբ կա, սովորական բարի մոբեր են։ Ուստի բիոմ եմ տենում արդեն, որտեղ կան կոսնի բլոկներ, որոնցից լիքը կոստ կարանք ստանանք, էլ սկիլետներին չսպանենք, էդի մեկ, մագմա, ստրայդերներ, ամեն ինչ կա, էսի առաջի բիոմը, որ գտանք, հլը որ էսօր շատ չեմ խորանա, ժող ջան, էսօրվա մեջ, այստեղ աչքիս մոստ պտի սարքվի, ոնց որ տոշնի մոստի տեղ է, լինդե, դա, կարե սուր եմ բարձրանում, այ ախպեր, հելնում եմ, բայց մեր պորտալ ուր է, մի վարկյան, սա խառնեցի իրար, աչքի շատ բարձրացա, արա, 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 հոպ, որ կես սրտիկով փրկվանք, ժող, կես սրտիկով փրկվանք, բայց ես ուզում եմ ջոգեմ մեր անտեր պորտալը, արա, ստեյ ա, ես է հելնում եմ, ասնում խիչ եմ հասնում տեղ, այ ախպեր ջան, կես սրտիկով, ժող, պատկերացրեք, մի բլոկ բարձրեր, լնում ու վսյո, ես հենց ատե ծբխվում էի, անկապ տեղը մեռնեի, լավ պրծանք, ժող, շատ լավ պրծանք, ճիշտն ասած, հիմա եկեք ես մի կողմերը նայեմ, հա, ստեղ տուպիկեր, ոնց որ տենում եմ, առանձնապես բան չկար, ստեղ ես մի կողմը մնացնայինք, նու ես մի կողմը նույնպես տուպիկ ա, բայց ստեղ վերևը ոնց որ թե ինչ-որ տեղ ա բարձրանում, լեկեք ստեղ հանգցնենք նայենք, հա, ստեղ շարունակվում ա, ու այստեղ կարող ա ինչ-որ հետարքիր բան լինի, չէ, ստեղ ա տուպիկոտ տեղ, այսինքն միակ հանգիստ, էլի չընգնենք, միակ դուս գալու տեղը, հա, ստեից այն կողմնա, որտեղ նոր բիոմ գտանք, շատ լավ, շատ լավ, այ ես բաներից եկեք հավաքենք, ինչու ոչ սնկերից, որտեղ մարդս, մեկ է տեսար պետք է կավ, լավ, հիմա եկեք հետ դառնանք, քչից շատից ուսումնասիրեցինք, հետագայում արդեն կգանք գրեպես գտնելու, իֆրիտներին սպանելու և այլն, էլի տենց պետքական բաների համար, տակ, մի վարկյան, 60-ատ ուտելիքս ուր գնաց, այ ախպեր, նրանք թե չասեք կորավ, հա, չէ, հեսա, ստեր, տելեպորտեղ է, ուզում էի դնեի մոտս, որ ուտեի, ենե, չգիտես ինչ եղավ, նորից հիշացնեմ, հենց հիմա էկրանին երկու վիդյոն է հայտնվում, առաջինը մտնում լայքում եք, հետ եք գալի, երկրորդն եք մտնում լայքում, հենց երկուսի տակ է 1200 հավաքվեց, շատ քիչ թիվ եմ ասում, ժող ջան, շատ հեշտ կարաք հավաքեք, հենց երկուսի տակ էլ հավաքվեց, միանգամից դուրս ա գալիս մյուս գյուղատևման վիդեոն, անպայման սեղմում ենք զանգակը բաժանորդագրվելուց, որ այդ նոր վիդեոները բաց չթողնենք, դե ինչ բոլորին հաջողություն։